Ողջույն հարգելի ռադիո լսողներ, հանրայինի ուղիղ եթերում հաջողության նոտան է, ես Լուսինե Մուրադյանն եմ, ձեզ հետ միասին յուրաքանչյուր չորեքշաբթի բացահայտում ենք հաջողակ տղամարդկանց հաջողության նոտաները, փորձում հասկանալ ինչպես են հաղթահարում դժվարություններ, ինչպես են հասնում հաջողության, հաջողության ինչ բանաձևեր ունեն, և դուք արդեն վստահ եմ տեղյակ եք, որ մեր հյուրերը կամ իմ գործընկերները, որովհետև ֆորմատն է այդպիսին, ամենայն անկեղծությամբ կիսվում են իրենց փորձառությամբ։ Այսօր վստահ եմ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու, որովհետև իմ հյուրը քաղաքական գործիչ Տիգրան Արզականցյանն է, բարև ձեզ պարոն Արզականցյան, շնորհակալ եմ հրավերը չմերժելու համար, բարի գալուստ հանրային ռադիո, երբ բարձրանում էինք միասին, դուք ասացիք, որ երկար տարիներ է այստեղ չեք եղել։ Այո, շնորհակալ եմ հրավերքի համար։ Շատ է փոխվել ռադիոն տարիների համար։ Վերանորոգումից հետո տեսնում եմ, որ համ բակը ոնց որ ցույց տվեցիք, շատ գեղեցիկ էր, լավ ծառեր էիք տնկել, գազոնները շատ գեղեցիկ էր ու շենքի վերանորոգումից արդեն ամեն ինչ երևում է։ Ես ծրագրի սկզբում ասացի, որ իմ հյուրերը սովորաբար անկեղծությամբ կիսվում են իրենց հաջողության բանաձևերով, ես վստահ եմ, որ մի քանիսը դուք կներկայացնեք, բայց ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ ասել եք լինել պայքարող տեսակ և երբեք չհանձնվել, կարող ենք ասել, որ հենց այդ սկզբունքով եք առաջնորդվել, որ այսօր կարող ենք համարել, որ բավականին մեծ հաջողություններ ունեք, դեռ ամեն ինչ առջևում է իհարկե։ Այո, ես միշտ բոլորին էլ խորհուրդ եմ տալում, թե իմ զավակներին, թե իմ ընկերներին, երեխաներին, քաղաքացիների հետ շփվելու ժամանակ, միշտ որ հարցերը լինում հաջողության մասին, նպատակների մասին, միշտ ասում եմ, ամենակարևորը դու ինչ ես ուզում, եթե ինչ ուզում ես, քո նպատակները դու ներգրել ես քո մեջը, դու պետք է հասնես դրան, որ դրանով դու երջանի կլնես, ուրեմն քո նպատակը պետք է ընդանուր չմնա մենակ նպատակ, մենակ աշխատես դրա վրա, որ հասնես այդ նպատակիդ, որ դու քեզ զգաս երջանիկ ու հաջողակ մարդ, ամենակարևորն է, որ ճիշտ ծրագրես քո ժամանակը, ճիշտ օգտագործես ժամանակը, որտեղ ժամանակը այսօր գործում է մեր դեմ։ Բայց դա էլ հեշտ չէ, դրա համար էլ է պետք փորձառություն։ Հեշտությամբ ոչ մի բան չի ստացվում, պայքարա։ Այսինքն չվախենալ դժվարություններից։ Եթե վախեցար, մենակ դժվարություններից չես, չպետք է վախենաս, այլ ոչ մի բանից չվախենաս, վախը միֆ է, դու պետք է միշտ ռեալիզմի մեջ ապրես, որ կարողանաս պարզ արդյունք ստանաս։ Այսինքն ոչինչ չկա, որից դուք վախենում եք։ Գիտես ինչ, ասենց ասեմ, կա խնդիրներ, որ մտածում ես, ոնց անես, որ ճիշտ ստացվի քո մոտը, հաջողակ լինես, գործըդ ստացվի, նպատակիդ հասնես, զգուշացման նշանները պետք է հաշվի առնես անպայման, կա ռիսկ ամեն ինչի մեջ, պետք է այդ ռիսկի չափանել դու հաշվես, որ չպարտվես, ամենակարևորը։ Դե այդ հաշվարկներն էլ են հմտություն պահանջում, այսինքն փորձառություն, այսինքն տարիների փորձ է, չէ՞, պետք որ հասնենք դրան։ Տարիների փորձ է պետք, ես ճիշտ ասած, ես շատ ժամանակները ես ռիսկի մեջ եմ մտնում, որովհետև առանց դրա արդյունք չես կարա ստանա, հետո որ միշտ վախենաս, ոչ մի բանի չես կարա հասնես, ասում եմ, եթե ուզում ես մի բանը փորձես, տեսնես կստացվի, առանց ուզես հասնես մի բանի, առանց փորձել չես կարա դու հասնես քո աջողությանը, կամ փորձես կստացվի դու քո մոտը, թե չի ստացվի, անպայման պետք է փորձես, հետո ուրիշի փորձերով չէ պետք է դի դու հաշվի առնես, ուրիշի փորձը դի ուրիշի փորձն է, դի ուրիշն է, ասում են, միացես խոսք են օգտագործում, ասում են, ուրիշի սխալներով պետք է սովորես, ուրիշի սխալներով, եթե խոսում են, փիլիսոփայություն են անում, ոչ մի բան էլ, ոչ մեկն էլ ուրիշի սխալներով չի ապրում, հասկանում եք, դիտի խոսքը օգտագործում են իրանց սիրամիտությունն են ուզում ցույց տան, որտեղ մարդ մինչև իրա մաշկի վրա չի զգում, ոչ մի բան չի գալում իրեն խելքի մեջ։ Այսինքն նույնիսկ այդ դեպքում անհատական մոտեցում պիտի ցուցաբերել, ճիշտ եմ հասկանում, յուրաքանչյուրի խնդիրը իրենն է և ինքը պիտի կարողանա հաղթահարի ու չվախենա վայր ընկնելուց։ Այդ հաստատ, եթե օրինակ բռնցքամարտի մեջ կամ տարբեր սպորտների, որ պետք է մտնես, դու արդեն ռինգ, եթե դու վախենում ես, մտնում ես այդ ինչ գործ ունես, դրա համար ամեն ինչ մեջ պետք է դու պատրաստ լինես, պատրաստականությունը պետք է ճիշտ լինի, որ դիմադրես,
Եթե դիմադրում ես, դիմադրողականությունդ արդեն հզոր է լինում, դու արդեն հաղթողի դերում ես լինում, ոնց որ օրգանիզմն է կառուցված, այսօր տարբեր վարակների ինֆեկցիայի մեջ են կապրում, այսօր կովիդը, տարբեր տեսակի վիրուսներ են նորից ծնվում, մարդիկ արդեն ռազմական վիրուսներ են օգտագործում, բնական վիրուս չես հաստատ, որտեվ հիմա էլ դիմադրողականությունը օրգանիզմի թույլ եղավ, դու պարտվում ես, դրա համար պետք է առողջ ապրելակերպ դու ձեռք բերես քո համար, ու որ ամեն ինչի մեջ քեզ կարանաս վստահ լինես, զբաղվես առողջությամբ, սպորտով, որ ամեն ինչի մեջ դու կարանաս հաղթավարող լինես։ Քեմիս ասում, մարդիկ կան, իրեն գումարները ափսոսում են տան, օրինակ թարմ մթերքի համար, չէ, թարմ մթերքը չես գնում, էկոլոգիապես մաքուր նկատի ունեք, էկոլոգիապես մաքուր, ուրեմն դինում ատ, օրինակ մսի տեսակներ, թանկ, էժան, ուրեմն պետք է մտածես, խիա էնի թանկ, խիա էժան, չէ, ուրեմն որակից էլ է կախված, տարբեր մթերքներ խանութ մտար, պետք ամենալավը այդ թանկից չվախենաս, թող քիչը գնեք, լավ որակով վերցրեք, որ հետո այդ թարմ մթերք ուտելուց չհիվանդանաք, հասկանում եք, հետո վատ որակինը էժան գնին նայելով մարդիկ, իշքամ են սոցիալական կարիք ունեցող ընտանիքներ լինեն, թող քիչը վերցնեն, բայց որակովը, հետո որ իրանց աշխատած գումարը չտան տարբեր տեսակի դեղորյակների, բժիշկների, ու սկսեն իրանց բուժումով զբաղվել, ավելի շատ են ծախսում այդ դեպքում, այո, հետա պետք է ամեն ինչ մտածված անես, հետա առողջ ապրելակերպը շատ լավ է, եւ ես գիտեմ, որ դուք զբաղվում եք, այսպես ասած, ձեզ համար շատ կարեւոր է առողջ ապրելակերպը, զբաղվում եք սպորտով, մենք անպայման դրան կանդրադառնանք, բայց արդյոք իմունիտետը բարձր պահելու համար նաեւ շատ կարեւոր չէ ներքին կայուն վիճակը հուզական, այսինքն նաեւ հոգեբանորեն պետք է ամուր լինենք, որպեսզի իմունիտետն ամբողջությամբ կայուն լինի, հենց է հոգեբանության ոլորտում է քո մտածելությամբ քո օրգանիզմը գործում, ամեն ինչ գալիս է մարդու գլխից, ասեմ, եթե դու ճիշտ առողջ ձևով ես մտածում, ու առողջ օրգանիզմ ունես, հետո ամեն ինչի վրա, որ ներվերդ քայքայում ես, հենց ներվերդ քայքայելուց քո արդեն ստամոքսաղիքային օրգանները ճիշտ չեն աշխատում, ու սկսում են տարբեր տեսակի, ասեմ ձեզ, որ հորմոնները ստեղծել օրգանիզմում, որ դրա խանգարումից չես կարում կերակուրը ճիշտ մարսես, ու նույթափոխանակության խանգարում ես ստանում, այսինքն ամեն ինչ գլխում է, ճիշտ եմ հասկանում, ամեն ինչ գլխից է գալիս, այո, որտեղ բոլոր հիվանդությունները էլի գալիս են մարդու մտածելուց, ներվայնությունից, տարբեր, դրա համար պետք է հոգեբան աշխարհի հետ ընկերություն անես դու։ Դուք հաշտեք, չէ՞, համերաշխեք ձեր ներաշխարհի հետ։ Գիտեք ինչ, ես էլ բոլորը չեն կարաս, հա, ես հերոս եմ, ես կարում եմ պայքարեմ իմ ամեն դժվարությունների դիմաց, չեմ մտածում, այդպես բան չկա, եթե մարդ կենթանի է, մտածում է, համ ուրախության վրա, համ տխրության վրա, համ ծանրաբերության վրա, հասկանում եք, դրա համար էլ մենք պետք է ամեն ինչի պատրաստ լինենք, կիմանանք, որ դեպքում իսկ ձեր մեզի պահենք, էտա։ Իսկ ոնց եք անում, որ շատ չնի արթայնանակ, ժպտացիք։ Գիտեք ինչ, ամենակարևորը դուք պետք է մտածեք, որ ամեն ինչ անցողական է, սա էլ կանցնի, հա, սա էլ կհաղթարեք, դրա համար պետք է մտածես, ոնց անես մյուս անգամ, որ այդ ներվային հոգիկան աշխարհը չխանգարվի, ճիշտ քայլեր կատարես, դա էլ է շատ դժվար, ճիշտ քայլեր անել, որ ապրում ես, շարունակվում ես, ճիշտ չես կարանաց ամեն ինչը ձևակերպես, որ չներվանյանես, դու չես ներվանյանում, հոգեբանական աշխարհը մաքուր է, ուրիշներն են քեզ ներվանյացնում, դրա համար պետք է մի քիչ սառայրուն լինես ու ճիշտ հայացքով նայես, եթե հասկանում եք, փորձեն ձեզ ներվանյացնեն, դուք էլ նույն ձևի ձեզ պահեք, հասկանում եք, ուրեմն լրիվ հավասարում եք այդ ներվանի մարդին, ու ցույց եք տալում, որ դուք նույն մակարդակին եք, հասկանում եք, այդտեղ արդեն դու պարտվում եք, բայց ինձ ինչի էր թվում, որ դուք տաքարյուն եք,
Բնույթով սառնարյուն ասացիք, դրա համար մտածում եի ավելի էմոցիոնալ, ավելի տաքարյուն։ Տաքարյունություն իմ մեջ միշտ եղել է, բայց ես եթե իմ ուսուցիչներին, մարզիչներին չլսեի, ես կպարտվեի։ Ա, ճիշտ մտածողությունն ու ճիշտ փիլիսոփայությունն է բերել դրան։ Շատ կարևոր է, շատ կարևոր է, որ դու քո դեմ պայքարես սկզբից, որ ուրիշի դեմ չպարտվես։ Օ, ինչ լավն է, շատ հետաքրքիր միտք ասացիք։ Մարզաձևերին եթե անդրադառնանք, առողջ ապրելակերպ, ամենասիրելի մարզաձևը ո՞րն է։ Ամենասիրելի մարզաձևը, գիտեք ինչ, կապ չունի ես, որ ինչ սպորտով եմ զբաղվել, ամենակարևորը, որ մարդ զբաղվի իրեն առողջությամբ, եթե չի կարում վազի, գոնե քայլի, եթե չի կարում տեղում թռիչքներ կատարի, գոնե պետք է լողա, հասկանում եք, մարդ պետք է մտածի, որ բնության պատուղն ենք, չէ՞ մենք այսօր, այս բնության հետ պետք է մենք շարժվենք, շատ էլ այսօր ստեղծվել է մեքենաներ, հեծանիվներ, տարբեր տեսակի շարժվական միջոցներ, բայց մենք պետք է համվազենք, համքայլենք, համարզվենք, որտեվ ասում է ռուսերեն «ժիզնի էտ դվիժենի», հասկանում եք, կյանքը դա շարժում է, որ պետք է շարժվես, որ այդ ժամանական ընթացքում այրան շրջանառությունը տա արագանում, մտածելակերպ տա զարգանում այդ ընթացքում, դու որ արդեն կյանքի մեջ ես մտնում, նստած տեղդ ոչ մի բան, միշտ նստես, մտածես, չշփվես կյանքի հետ, սպորտի հետ, ամեն օր մարզվում եք, չէ՞։ Ամեն օր, ասենց ասեմ, այնպես չի ստաս, որ ամեն օր, բայց համարյա ամեն օր, որովհետև գործերից հետո ուզում ես անպայման էլի զբաղվես, լիսկաթափվում ես հենց զբաղվելու ժամանակ, սպորտով զբաղվելու ժամանակ։ Լող, հա՞։ Լող, քայլել, վազել, մի քիչ սպարինգ անել։ Հետաքրքիր է, մեքենայի մասին խոսեցիք, բայց ասացիք անկախ այդ փոխադրամիջոցից, որովհետև մեքենան ի վերջո փոխադրամիջոց է, պետք է շարժվել, պետք է քայլել, երբ զբոսնում եք, մենակ եք զբոսնում, թե տիկնոջ կամ չգիտեմ։ Մենակ եմ զբոսնում, շատ ճիշտ ասած, տիկնոջս հետ, շների հետ, հետաքրքիր է, շները, շները, համարյա 8 ուտշում, բայց տարբեր երկրներում են, հա, տարբեր երկրներում են, այստեղ մենք անտառում տարածք ունենք, այդ անտառում շատ շներ կան, դեթ որի հետ իսկական զբաղվում ենք, այստեղ հիմա 3-ն են, այսինքն կենթանասեր եք նաև շատ, դե մենք պետք է բնության հետ ընկերություն անենք, թե ոչ, ներդաշնակ լինենք բնության հետ, այնքան հետաքրքիր զույգ եք, այնքան ներդաշնակ զույգ եք, հաճախ շատ անկեղծ ու գեղեցիկ տեսահոլովակներ, փոքրիկ վիդեոներ եք տեղադրում, հեշտ կարողացաք գրավել ձեր տիկնոջ սիրտը։ Գիտեք, եթե մի բանի ցանկություն ունես, օ, ամենակարևորը, որ մտածում ես հասնես, հասնում ես, ես ճիշտ ասած, ինչ նպատակ դրել եմ, հասել եմ։ Նպատակաս լացեք։ Ասում են, թե հաջողակ տղամարդու մեջ թիկունքում միշտ ուժեղ կինն է, համամիտ եք այդ մտքի հետ։ Գիտեք, կանայք տարբեր են լինում, եթե քո կյանքի ընկերն ես համարում ու ինքը լավ մտածելակերպ ունի ու քո հետ խոսում է, խորթակցում ես, արդյունավետ զրույց է լինում, խիչ համաձայնվես տարբեր հարցերով իրար հետ, կիսվես, գնաք առաջ, որտեղ ասում է, մեկ խելքը լավ է, երկուսը ավելի լավ, դրա համար մենք իրար հասկանում ենք կարևորը, ճիշտ որոշումներ կարում ենք կայացնենք, ինքը իրեն ոլորթով, եսին ոլորթով, գալիս է այս մոմենտ, որ կարում ես նստես, խորթակցես, խոսես, համախոհներ եք նաև, կարելի է այդպես ասել, կարևոր է, հետո ամենահետաքրքիրն է, որ ինքն էլ է սիրում սպորտը, առողջ ապրելակերպը, հետո ուժեղ սիրում է ամեն ինչը լավ կազմակերպել, պատասխանատվություն ունի, դա ամենակարևորն է, որ մարդ պատասխանատվություն ունի։ Հաճելի է, երբ լսում ենք, թե տղամարդիկ իրենց տիկնոջ կանանց մասին ինչ գեղեցիկ խոսքեր են շռայլում, իսկապես շատ հաճելի է, եւ վստահաբար կարելի ասել, կինը միշտ փայլում ու շողում է, երբ կողքին ճիշտ տղամարդ է։ Բայց շատ կապված է տղամարդուց, ասեմ։ Բացեք այդ գաղտնիքը, խնդրում եմ։ Դա ինչ ասեմ, մենք ավանդական բնավորություններ ունենք, որ
շատերը իրենց կնոջը փակում են տան մեջ, չեն թողնում աշխատի, չեն թողնում տնից դուրս գա, չեն թողնում իրեն բարեկամների հետ շատ շփվի։ Գիտեք, պետք է, եթե դու քեզի վստահում ես ու քո վրեն վստահ ես, ուրեմն պետք է դու քո կյանքի ընկերոջը, որ դու ընտրես, իրան էլ վստահություն տաս, որ կարակ երջանի կլինեք, թե չէ դու գնում ես դուրս, շփվում ես տարբեր առօրյաների հետ, գալիս ես տուն ու անտրամադիր կլինի, արդեն այդ ամեն ինչ կարա ինքը ցույցել չտա ընտանեկան, որ աշխարը չխառնի իրար, հասկանում եք, ու այստեղ պետք է նենց անես, որ էգայիս չլնես, էլի ինչ եմ ուզում ասեմ, պետք է էգայիս չլնես, պետք է մարդուն շանս տաս ինքն էլ իրան կարա դրսևորի իրեն ինչով կարող է, էլի ինչով կարող է ինքը իրան ցույց տա, ինչ կարող է ինք անա, ինքը երեխեքի մայրա, չէ, ինքը բացի մայր լինելուց ինքը կրթություն ա ստացա, զարգացել ա, ինչով կարա պիտանի լինի համ ընտանիքին, համ իր երկրին, պետությանը կամ որտեղ որ ապրում ա, ինչով ա նվիրյալ, իր ունակությունները պետք է անպայման օգտագործի, ոչ թե ունակությունները մնա որպես իրան ձեռբերումներ ունեցել ա, մնացել ա օժիտի տեսքով։ Ունենք շատերը, գիտեք ինչ է, դա քրքիր ա, որ շատերը մեր մոտ անպայման մեր մանավանդ մեր հայկական ընտանիքները ոչ թե քննադատում եմ, այլ ասում եմ ոնց որ կա, էլի շատերը լավ կրթություն են տալում, շատ լավ ա երեխաներին փոքր ժամանակ, հետո չարչարվում են, ոնց անեն, գումար են հավաքում, որ ուսման վարձ մուծեն, գնա բարձագույն ուսումներ սովորեն, հա, լավ կրթություն ստանան, գնում են, սովորում են, գալիս են, գնում են, ամուսնանում են, հետո ամուսինը կապ չունի ինքը ինչ դիպլոմ ա ստացել, ինչ կրթություն ունի, տնից տեղ չգնաց, սյո, դա շատ վատ ա, հասկանում եք, մենք պետք է մեր կանանցը շատ տեղ տանք, որտեղ իրանք լավ մտածելակերպ ունեն, զարգացած են, էլի մեր գենետիկան շատ հարուստ ա, մանանց, ես ասեմ, կանանց մոտ զգացողություն ավելի շատ մեծ ա, քան տղամարդկանց, շատ հարցերով, ինտուիտիվ, ինտուիցիան ավելի խորն ա զարգացած, քան ստե տղամարդկանց։ Համամիտ եք ինձ հետ, որ ի վերջո տղամարդու շահից է բխում նաև, որ կինն էլ ունենա իր հետաքրքրություններ, գործը ու զբաղմունքը, որովհետև այդ ժամանակ չի մնա չորս պատի մեջ ու չի նյարդայնանա և չի նյարդայնացնի կողակցին։ Եթե դու կարում եք ձեր կնոջը տակ հնարավորություն ինքը իր աշխատանքի մեջ իրան երջանիկը զգա, ուրեմն քո կյանքն էլ երջանիկ կշարունակվի, ամենակարևորը, որ դու մտնես տունդ, արդեն քեզ լավ տրամադրությունով ընդունեն, քան թե հասկանում եք տխուր աչքերով, դու արդեն իս ձև ընդունում են, հենց օրը չշարունակվում ա։ Ի վերջո ընտանիքում տանը պետք է ամենահարմարավետ վայրը լինի, որտեղ դու քեզ զգաս ազատ ու երջանիկ։ Այո, բա ոնց, գիտեք, այսպես թվում է, թե հաջողակ մարդկանց նայում ենք, հա, գործարարների, քաղաքական գործիչների, ու շատերին թվում է, թե կյանքը այնքան հեշտ է իրենց համար, իրենք ամեն ինչ ունեն, բայց իրականում յուրաքանչյուր մարդ անցնում է իրեն հասանելիք դժվարություններ ու փորձում հաղթահարել, այնպես չի, որ ձեր կյանքը կարակ մեղրի պես քաղցր է եղել և ունեցել եք բազում-բազում դժվարություններ, փորձել եք հաղթահարել, երիտասարդ եք եղել, փորձել եք գործարարությամբ զբաղվել, այդ այն ժամանակ փորձառությունն այդքան էլ շատ չէր, ինչպես էի կարողամ կրկին ռիսկի գործոններ աշխատում, թե ստեղ ասեմ ձեզ, մենակ ռիսկը չէ, պետք է անպայման ինչ ուզում ես անես, չափես, ձևես, որ հասնես քո ուզածին, նոր ռիսկը երկրորդական էր արդեն լինում, որտեվ ասեմ, եթե մենք ճիշտ ճանապարհը չես ընտրում, ինչով ես զբաղվում, ինչ է քո ուզածը, ճիշտ հաշվարկ չես անում, դու չես հասնի քո նպատակին։ Բայց պետք է նաև հասկանալ ճիշտը որն է, ի վերջո գուցե ձեզ թվա, թե դա ճիշտ է, բայց իրականում դա ճիշտ չլինի։ Այդ արդեն քեզանից է կախված, ամեն ինչ քեզանից է կախված, դու պետք է այդ լրի բոլոր հաշվարկները ճիշտ անես ամեն ինչի մեջ, այնպես չէ, որ ամեն անգամ ճիշտ է լինում, բայց այդ ռիսկի տոկոսը պետք է դու միշտ քո մոտ ունենաս։ Սիրելի առարկան դպրոցում, սիրելի առարկան, ես դպրոցում շատ եմ սիրել քիմիա, ֆիզիկա,
շատ հետաքրքիր է, մաթեմատիկան որտեղում էր։ Մաթեմատիկան նրանցից հետո էլ մաթեմատիկան։ Նրանցից հետո էլ մաթեմատիկան։ Դեկուս մաթեմատիկան շատ կախված են իրար հետ, ֆիզիկայի հետ շատ կախված են։ Իսկ համամիտ եք այն մտքի հետ, որ մեր ամբողջ կյանքն է հաշվարկ մաթեմատիկա, ցանկացած բնագավառ։ Դե քիմիան էլ իր տեղ ունի, ֆիզիկան։ Ամեն ինչը հաշվարկով է, ճիշտ է, եթե մարդ մտածելակերպով ամեն ինչ ապրում անում, ասես մանավանդ այսօր լրիվ տեխնոլոգիայի դարում ենք ապրում, ու հաշվարկով պետք է ամեն ինչ անես, բայց մի քիչ էլ պետք է բնության հետ խոսես, որ այդ չգժվես այդ թվերի մեջ, հասկանում ես։ Ինչպես եք խոսում բնության հետ։ Բնության հետ պետք է շփվես։ Շփվես բնության հետ, ժամանակ անցկացնես բնության մեջ, որտեղ այդ էներգիան հողից, ջրից, բուսականությունից դու պետք է անպայման ստանաս։ Եթե միշտ դու օֆիսի պատերի մեջից դուրս չգաս, բովիս, հետո օֆիսից տուն գնաս, միանգամից քննես, ելնես, ռոբոտի կյանք վարես, ռոբոտը կմնաս, էլի հասկանում ես։ Հողագործություն, հողի հետ աշխատանք։ Հողը ժամանակ շատ են կօգնե տատիկիս, պապիկիս, կարտոշկա ցանելը, հավաքելը, օգնելը, դաշտի աշխատանքներ։ Ուրեմն ասեմ ձեզ, իմ տատիկը ցույց էր տալու մեզ տարբեր տեսակի դեղաբույսեր, մենք գնում էինք, բերում էինք, հավաքում էինք, հետո Շուշան էինք գնում հավաքում, Սիբիխ էինք հավաքում, սարերից գործիքներ էինք մենք պատրաստում, որ այդ գործիքներով ավելի հեշտ լներ հողի մեջից այդ հանել, մեր շոգներով բերում էինք, պահածուներին մայրս, տատիկս պատրաստում, հետո ձմեր օգտագործում էինք, պատրաստելն էլ կողքից տեսնում էինք, ոնց էր, մենք էլ սարում էինք միանգամից եփում ուտում պատրաստում։ Սար շատ են գնացել, ժամանակ անցկացրե, փոքր ժամանակ շատ եմ ես անցկացրել սարերում։ Երջանիկ մանկություն եք ունեցել։ Իսկապես երջանիկ է եղել, հարազատ եղբորս հետ մենք գնում էինք ոտաբոպիկ վազնում էինք, քար էինք գցում, մարզանքներ էինք անում, այն ժամանակ դες տրենաժորներ չկար, բայց ավելի լավ էր էլի բնական բնության մեջ։ Ու շատ հետաքրքիր է, հետո օգուտ շատ տվեց, ինչը մեր սարերում վազելը, զբաղվելը, որտեղ մենք բարձրավանդակի վրա ենք ապրում, համարյա 2200 մետր, հետո հեշտ է լինում, որ մեր համար, որ գնում էինք ուրիշ երկրներ մրցումների, մի անգամ ինձ ասեմ սպորտային թղթակիցը, հա, լրագրողը ինձ արցատալում, ինչ է գտնում, որ չեք հոգնում, փոխանակած ինչ պայմաններում եք ապրում, ուտելիքից է միանգամից հարցնում, ասեցի, ես բարձրավանդակի վրա եմ ապրում, ես էլ 16 տարեկան էի ասակում, ասեցի, ես բարձրավանդակի վրա եմ մենք ապրում, հետո շատ ենք այնտեղ սպորտով զբաղվում, ուրիշտում ենք ներքև, արդեն հեշտ դալնում էր համար, հետո ուտելուն ինչ են գտնում, քևերը քիֆտ են գտնում, կարտոշկա են գտնում, ձուկ են գտնում, հետա քևերը ինչ է, պախլավա, տիրատեղը, հա, բայց քաղցրը շատ քիչ է օգտագործում, 14 տարեկանից էլ ճիշտ ասած ես, որ հաց չեմ կերը, թե միանգամից հաց ուտելը թերգեցի, որովհետև չաղանում էր, շուտ էր, ալյուրը բացառել էր, քաշավակում, որովհետև մեկից ծանրել էին, արդեն կարկտել էին փոխում, մեկ 2 կիլո էլ ծանրել էին, տարբերություններ տալիս, հետո տենց ոնց թերգեցի, տես թերգեցի, մեկ-մեկ մեր հայկական լավաշն եմ օգտագործում հետա։ Հետաքրքիր է, նաև ինձ զարմացրեց, հաճելիորեն զարմացրեց, շատ ուրախացա, երբ եթերից առաջ զրուցում էինք, խոսեցինք առողջ ապրելակերպից և ասացիք ընդհանրապես երբևէ չեք փորձել ծխախոտ։ Ծխախոտ չեմ փորձեմ, բայց անց ստացում չէ, չի էլ ձգի, ճիշտ ասած, որ մի բանը վնասատալում խի պետի ձգի, իսկ անց ալնում, որ հիմա այս մի քանի տարիա ընկերներիս հետ, որ հավաքվում ենք, սիգար փորձում եմ ես, բայց սիգարներ ներս չես քաշում էլ ինձ, բայց տաբակը ինակ ասում եմ մեկ-մեկ պետք է գալում նիկոտին օրգանիզմում, բայց մաքուր տաբակ օգտագործում ենք, սիգարը օգտագործում եմ մեկ-մեկ։ Դուք նաև ձեր մանկությունով, մանկության մասին խոսելիս պատմեցիք, որ հետո բերում եք, հավաքում եք մայրիկը, տատիկը, էլի գաղտնիքներ բացեցիք ինձ եթերից առաջ, որ ձեր ծնողների հետ ավելի ընկերական եք եղել։ Միշտ, ինչեւ հիմա։ Եվ փորձում եք նաև նույն կերպ դուք լինել ձեր երեխաների հետ։ Դա էլ կա, ես իմ երեխաների հետ մեր ընկերությունը լրիվ ընկերություն է, ուրեմն մարդիկ կան, որ ասում են, ծեծեցի աղջկա, սնես ծեծեցի տղայի սրա համար, բան ես զարմանում եմ, իմի հետի որ դարում ենք ապրում, այսօր անասունին չեն ծեծում, այսօր հասկանում ես, կամ խփում է, կամ տարբեր տեսակի կենթանիներն են խփում, որ իրանք այդ դրիսիրովքի աշխատանքը կատարեն, բայց ինչքան պետք է
ապրում ես, պետք է նենց անես, կո մանավան թարազատ երիխաների հետ ունգերություն կատ, ընգերություն անես, որտև ինչ անեն սխալ քայլեր երեխաները, հավատացեք իտի երեխաները մեղավոր չեն, դիծանողներն են մեղավոր, պետք է ճիշտ ճանապարի վրա դնես, ճիշտ ճանապարի վրա, ինչ ճիշտ է շրջապատնելա դրսի մեղավոր, բայց էլի պետք է անեն ծանես, որ դրսի ժամանակ չունենա երեխան, պետք է դպրոցից եկավ, պետք է անպայման տարբեր տեսակի մշակույթներով պետք է զբաղվի սպորտա, երաժշտությունա, նկարչությունա, մի անպայման պետք է ծանրաբերես, որ ինքը աշխատ ժամանակ չունենա, հասկացանք, արձակուրդ պետք է ունենա, թե համառային արձակուրդներին էլ ճիշտ ձևով ծերետ հանգստանա կամ ընկերներ ունենա, բայց պետք է իմանաս ինչ ընկերների հետաշփում, որտեվ շրջապատը շատ մեծ հետքեր է թողում, հասկանում եք, շատ կարևոր է, հետո ասում են, սենց եղավ, նենց եղավ, հետո սենց եղավ, դու քեզ հարցնես, խի տենց եղավ, խի նենց եղավ, պետք է սկզբից քեզ հարցնես։ Այսինքն, իսկ այդ սկզբունքը ձեզ մոտ գործում է յուրաքանչյուր դեպքում, ենթադրենք որևէ խնդրի ժամանակ առաջինը ձեզ եք հարցնում, ինչու այդպես եղավ, ինչ է այնպես չարեցի։ Անպայման, ինչ լինի պետք է քեզ հարցնես, որտեվ քո քայլերից հետո այդ ամեն ինչ առաջանում, ամեն ինչի մեջ։ Կարոտում եք ձեր երիտասարդության կամ պատանեկության այն օրերը, երբ երեկոները տատիկի, գուցե հիմա էլ չգիտեմ, երկում եք երեկոները, ես անվերջ իրար հետ, դուք պատմում էիք, որ տատիկի հետ, ես չէ, տատիկիս հետ ես չեմ երգեմ, տատերի լավ արտասանություններ էր գրում ու արտասանում, տատիկը շատ հետաքրքիր տատիկ եմ ես, տատիկներ եմ ունեցել, ես տատիկներիս հետ շատ մոտիկ եմ եղել, ասեմ, որ իմանաք, շատ իմաստուն լավ խորը զարգացած տատիկներ են իմ եղել, բազմազավակ տատիկներ եմ ունեցել, երեխաներ են ունեցել բազմազավակ իմ տատիկները, ու շատ հորս մայրը, իմ տատիկը, հորսակ տատիկը շատ կրթված էր, ինքը խոսում էր 7 լեզվով, 7 լեզվով, փոքր ժամանակ ինձ նստեցնում էր իրեն գիրկի, հիշում եմ, որ ֆրանսերեն էր սովորեցնում, հետո ռուսերեն էր սովորեցնում, բանակ ժամանակ նամակ էր գրում, սինին սինոչիկ, սլեդուշի պիսմոկակոմ եզիկի պիսայց, հասկանում եք, տենց իմ տատիկի գրած նամակները ես պահպաներ եմ, շատ մենք շուշուտ իրար հետ գրում էինք, հետո լավ հարաբերությունները պահպաներ ենք։ Դուք քանի լեզու գիտեք։ Ես քանի լեզու գիտեմ, ես ռուսերենը տիրապետում եմ, ինչքան որ կարողանում եմ նորմալ խոսամ, գրեմ, կարդամ, ես ռուսերենն ու կրթություններ եմ ստացել, անգլերենը ես ինձ թարթմանից պետք չէ, որ մետեղ գնում եմ ես իմ աշխատանքների համար, բայց որ արդեն պետք է պայմանագիր կնքենք, ես թարթման պրոֆեսիոնալ թարթման չեմ վերցնում, որ իրավական տերմիններ կան, ֆրանսերենը նույնպես ես կարամ որլորտեղ իմ խոսակցականը տանեմ ու խոսեմ, ու պետք է ռեստորանները պատվիրեմ, ուրանեսները, իմ աշխատանքները կատարեմ, այդտեղ ես էլի ասմա պողմուա պատ պաբլեմ, էլի լեզուներ կան, իտալերենն եմ շատից քչից սիրում, լեզուն ու հասկանում, սիրում եմ, բայց շատ չեմ զբաղվե իտալերենով, հետո շատ ժամանակ ես իտալիա չեմ ապրել, որ այս ավելի հմտացնեք, նենց ստացվեց, որ ճիշտն ասած, որ 2007 թվականի մահափորձից հետո, որ ես մնացի շատ երկար ժամանակ, բուժվեցի Ֆրանսիայում, այնպես եղավ, որ ես ընտանիքս տեղափոխեցի Ֆրանսիա, այնտեղ երեխաները փոքր էին, դպրոց էին գնում, International School, հիմա իմ փոքր տղանը սովորում է, ինքը արդեն 6 լեզու է տիրապետում, չիներինից ինքը ստացել էր 19, ջղայնացել էր դասատուի վրա, խելս 19 դրե, 20 պիտի լինի, ասել պիտի 2 հարց էլ տամ, ասել էր կարակ 3 հարց տակ, 5 հարց տակ, 3 հարց էր տվե, ուղել էր թուղթը, կարամ ռախոսիս մեջ նկարակակ, հետաքրքիր է, ուղել էր, ուղարկել էր ինձ, ասեցի մի հատ ուղարկա, ուղացը կարմիր գրիչով, 19 որ արել է 20, բայց բավականին բարդ լեզու է չինարել, հա, հետո ինքը
հետաքրքիր երեխա է, արդեն մեծ է, արդեն երեխում հետաքրքիր ձևով մտածում, ամբիզնես ոլորտով ամել ֆիզիկ մաթեմատիկայի թեկումով այլ գնում։ Օ՜։ Հա։ Դուք չեք ուղղորդում, չէ՞, երեխաներին ուղղությունները ազատ եք թողնում ընտրության հարցում։ Ազատ եմ թողնում, որտեղ պետք է իրանց սիրածը լինի, իրանց առարկան ինքը իրանք մտածեն, որ իրանք իրանց նպատակին հասնեն։ Ամենակարևորը, բայց իմ հետ խորթակցում են, որ մի ուղղությունն է ճիշտ։ Ուհ։ Որ արդյունավետ լինի։ Հետաքրքիր է, դուք ձեր մանկությունը եթե վերցնենք, բաժանում եք երկու ժամանակահատվածի։ Ինչու՞։ Թերև առաջինը մանկությունն է ժամանակահատված, երբ պարզապես սովորական երեխա էիք, ում աշխարհ ընկալումը ոչնչով չէր տարբերվում իր հասակակիցների առօրյայից, և դեպի գործնական աշխարհ արդեն 7-րդ դասարանից երբ մինչև բանակ գնալս, ես միշտ ընկերություն եմ արել իմ ձանից մեծերի հետ, 5 տարի մեծ, 10 տարի մեծ, 15 տարի մեծ։ Դե երևի ձեր տարիքի մարդիկ ձեզ հետաքրքիր չէին։ Հավատացեքը տենց է եղել, ես միշտ մեծերի հետ եմ շփվել ու ընկերություն եմ արել մինչև հիմա, ես իմ ընկերները հիմա Ռուսաստան, ասեմ 70, 75, 65 այդ տարիքի անձերն, որոնց այդ ես շփվելուց կան ակադեմիկ, պրոֆեսոր, միլիարդերներ շատ, ես իրանց հետ շփվելուց ավելի շատ բան եմ սովորում, քանի թե խոսքի ես սովորել եմ իմ ուսանող ժամանակ։ Կյանքի փորձը ավելի մեծ է։ Այսինքն ստացվում է, որ ձեզ համար շատ կարևոր է, որ շփման մեջ, յուրաքանչյուր շփման մեջ դուք կարողանաք այնպես անել, որ անընդհատ բան վերցնեք, ընկերներից քաղեք, սպունգի պես, առաջ գնաք, հա, դոփել չեք սիրում տեղում։ Եթե մենակ ընկերներից չէ, կյանքում եթե դուք ուզում եք մի բանի հասնեք, կյանքի ժամանակաընթացում տարբեր մարդկանց հետ եք շփվում, միշտ կապ չունի, ընկերը տան, ընկերը չի, պետք է լավ օրինակները միանգամից ընկալես քո մեջ ու վերցնես այդ կյանքի փորձը, ու պետք է գալես օգտագործես քո համար ամեն ինչի մեջ, ոչ թե դարձնես քոնը, այլ ճիշտ շարժը, ձևը, մտածելակերպը, վանաձևը պետք է անպայման դու արդեն իրան օգտագործես քո տարբեր խնդիրների մեջ, որ ինքը արդյունք տա, եթե արդյունավետ հանգստանալու, մտածելու, մտքերը իմի բերելու համար ձեզ երաժշտություն հարկավոր է։ Երաժշտությունը շատ եմ սիրում, մանավանդ փոքր ժամանակ էլ ես միշտ կամ սպորտով զբաղվում եմ, ճիշտ ասած կլասիկայի մուզիկայի տակ եմ ես շատ զբաղվում։ Դասականի։ Դասական, հա, Բախ, Բեթհովեն, Շոպեն, ինչ հետաքրքիր լինում էր, որ ես դնում էի մանավանդ Բախի տակ, ես սպորտով եմ զբաղվում, հետաքրքիր։ Ինչ հետաքրքիր, չէի պատկերացնի, բայց ու ասեմ, ձեզ շատերը գալիս էին այդ ժամանակ Աֆիկ Սայմոնին լսում, հասկանում եք, դամ ընդը Աբա խումբը այն ժամանակ, հա, շատ հին խմբեր եմ ասում, բայց շատ այդ աշխուժ մուզիկաներ էին տարբեր, ինձ էտի ասում նիվդախնալի չէր ոգեշնչում ձեզ, ասվոր պետն է, բայց դրա մեջ ավելի ես ինձ ավելի շատ էի գտնում դասականի մեջ, որտեղ կարում ես այդ ժամանակ քեզ ոչ թե կորցնես, այլ գտնես։ Օ, ինչ հետաքրքիր է, հիմա էլ եք հաճախ դասական լսում։ Թեպետ հայկականներն են գերակշռում ձեր նոտաների, որ այսօր բերել եք։ Հայկական, ասեմ ձեզ, հայկական մեր հին գուսանների, աշուղների երգերը, դրանց մեջ համ փիլիսոփայություն կա, համ տնես բարեր կա, հետո հայրենասիրություն կա, հոգի կա, հույս կա, այսօր չես իմանում ինչ են երգում, հասկանում ես, տարբեր տեսակի էլեկտրոնի տրեկները դնում են, դրա տակը ինչ ձեներ ասես հանում են, ստացվում է երգ։ Բայց մարդիկ գյուտի ուզում են իսկական երգ լսեն, պետք է այդ երգի լսելուց ամեկ բառից դու պետք է հաճույք ստանաս, որ չէ չհասկանաս ես ինչ ա խոսում, ես ինչ ա երգում, հասկանում ես, էտա ֆիդայիններ երգը մանավանդ 90-ականներին, որ մենք հասանք մեր հաղթանակին, ազատագրեցինք Արցախի տարածները, այդ մեջ բոլոր հարսանյանց սրաններում, քեֆերում,
ոլորտեղ մեր երիտասարդները մանկապարտեզներին, դպրոցներին ոլորտեղ երգում էին։ Հարգելի ռադիոլսողներ, շարունակում եմ ձեզ հետ միասին բացահայտել քաղաքական գործիչ Տիգրան Արզականյանի հաջողության նոտաները, ես ինքս ինձ համար բազմաթիվ բացահայտումներ եմ արել եթերի ընթացքում։ Շնորհակալ եմ ձեզ այդքան անկեղծ լինելու համար, եւ քանի որ այս երգը լսեցինք, ուզում եմ խոսել Հայաստան վերադառնալու մասին եւ հայրենիքի հետ ամուր կապի մասին, որովհետև գիտեմ, որ դա ձեզ համար շատ կարևոր տեղ է զբաղեցնում։ Ասեմ, Հայաստան վերադառնալը ճիշտ ասած մի քիչ իմ համար ազդեցիկա, որ այդ ձևը հարցը բարձրանում։ Ասեմ, չէ, ես ուզում եմ ճշտում անեմ, խնդիր չկա, որ դեպ շատ եմ բացակայա, գնացե եկե, որովհետև ես դրսի հետ այլ միշտ իմ աշխատանքը, ես միշտ իմ քևերի գրանցումը պահել եմ, ես իմ պասպորտը կյանքում գրանցումը ոչ մի ձևի չեմ դուրս չեմ եկե, ու իմ գործարանները ժողովուրդը ստեղ են գործել, դրսի հետ է մեր աշխատանքը, եթե ուզում ես ներկրես քո երգիր ուրիշ երկրների վայլուտա, դրամ, տարբեր տեսակի դրամներ, ուրեմ ասեմ, թե եվրոյա, դոլարա, հա, մենք պետք է դրսի հետ աշխատենք, դրա համար ես մեր արտանունները կատարում ենք տարբեր երկրներ, եթե դու դրսի հետ չշփվես, չաշխատես, չի ստացվի քո մոտ այդ գործերը, դրա համար մենք տարբեր երկրներ, որ հիմա մեր արտադրանքը ուղարկում ենք ընկերության, այդ բոլոր բանակցությունները ես եմ կատարել, բանակցությունների սկիզբունքը ես եմ դնում, դրա համար հիմքը ձեր դրված, դրա համար ընկերությունը մինչև հիմա աշխատում աշխարհի խոշոր ընկերությունների հետ, մենք աշխատել ենք Բակարդի Մարտինի հետ, Բելուգա ընկերության հետ, Հենեսի հետ, հիմա էլ խոշոր ընկերության հետ, Սիմպլ կոմպանիայի հետ է մեր ընկերությունը աշխատում, էլի ավելի խոշոր ընկերության հետ հիմա մենք պայմանագիր ենք ընկնում, ամեն ինչը իմ կապերն է, որ իմ կապերը տալիս են մեծ արդյունքներ բիզնես ոլորտում, դրա համար ես իմ ժամանակը շատ անցկացրել եմ դրսերում, հետո նեն ստացվեց, որ առողջական խնդիրներ կար, ես հետևում եմ իմ առողջությանը ու գնում եմ ստուգման տարբեր տեսակի վիրահատություններից հետո, ճիշտ ասած ես կյանքում միշտ եղել եմ առողջ, ես անգինա, գրիպ, հասկացողություններ չգիտեմ այդ ինչ են, բնության հետ շփումն է երիտասարդ տարիքում երևի, այո, դա գենետիկան էլ, ապրելակերպից էլ, հիմա ինչ եմ ուզում ասել, մենակ ես այդ տարբեր ինչ ասեմ, այդ մահապորսներից հետո իմ մոտ դիվանդանոցների դռները ես ճանաչեցի, մինչև այդ ես գնացել եմ մենակ ստուգվեմ, որ առողջ եմ, թուղթ վերցնեմ, գնա մրցումների ու տարբեր երկրներ, տարբեր փաստաթղթերի համար, թե չէ ասում փառք, հիմա մինչև հիմա մենք կարում ենք պահենք ու հետևենք մեր առողջությունը, համառություն, քաջություն, ուժ է պետք դժվարությունը հաղթահարելու համար, նույնիսկ նաև առողջական դժվարությունը, ամեն ինչի մեջ հաղթահարելու համար սկզբից կամքի ուժ է պետք, համբերություն է պետք, ու հույսը պետք է միշտ չկորցնես ոչ մի բանի վրա, եթե դու հույս ունես ու նպատակ ունես, իմ հույսը ու նպատակը այսօր ամենակարևորը, որ մենք կարողանանք ունենանք հարուստ տնտեսություն մեր երկրում, պայքարենք աղքատության դեմ, ընենց անենք մոռանա մեր ժողովրդը գաղթական հասկացողությունը, կրճատենք արտահոսքը մեր երկրից, դուրս չգնան մեր երկրից, հակառակը վերադառնան մեր երկիր, դուք ձեր լավ ընկերներին միշտ կոչ եք անում վերադառնալ Հայաստան, ես մինչև հիմա կոչ եմ անում, երեկ օրինակ ընկերս Սամարայից զանգարելա, հետս խոսումա, ասումա գալիս եմ, ասում ուրեմն ես պատճառ կա որ գալիս, հա գալիս եմ ախպորս տղայի արսանիքին, հա դա շատ լավ է, բայց որ գալիս ես մտածա որ էլ չպետք գնաս, մե ինչ անենք, ասի ինչ պետք անաս, ինչ ես այդտեղ անում, ստեղ էլ արա, նույն բանը ես արա, թող մեկ քանի կոպեկ քիչ աշխատա, ինչ է եղել, բայց հատը քողի վրա ես քոննա, ես բոլորին ասում եմ, բոլոր հաղորդումներին ասում եմ, մեր սփյուռքի հայրին, Ռուսաստանի հայրին, իմի կասեն նույն խոսքերն ասեմ, որտեւ նույնն եմ ասում, որ հասնի տեղ, բոլորի հասնի տեղ, ժողովուրդ ջան, ասում եմ վերադարձեք, այդտեղ ինչ ունեք ձերը չի, կարող է քո անազգանով գրանցվածը ձերը չի, ձեր հողը չէ, ձեր ջուրը չի, հասկանում եք, որ ասում եք մերն է,
Ուրեմն ձերը գլի են ժամանակ, որ դու Գրիգորյան չես, Իվանովը լնես։ Հասկանում ես, որ դու Գրիգորյան ես, ուրեմն դու պետք է գաս քո հողի վրեն զարգացնես, ոչ թե հողը դատարկենք, մեր երկիրը դատարկենք, հասկանում ես, եկուցել ոնց որ հիմա կատարվավ, մեր թշնամի հարևանները գալիս են արդեն, որտեղ մարդիկ չեն բնակվում, գալիս են, այսօր իրանք գրավում են, այդ նրանք առասպատերած կմտնեն կգրավեն վաղը։ Եթե մենք մեր հողին, մեր երկրին տիրություն չանենք, ոնց որ պետք է, հասկանում եք, շատ կարևոր է։ Ես ասացի մի քանի օր առաջ էլ, կներես, որ մի քիչ փոխեցինք թեման, բայց մենք կարացանք ազատագրել, չէ, մեր Արցախը, բայց խի մենք Արցախում չկարողացանք բնակեինք մեր բոլոր ժողովրդին, կազմակերպեինք, որ աշխատատեղերը ստեղծեինք Արցախում, խի Արցախի ղեկավարությունը թողեց եկավ Հայաստան, թող մնար ընդեղ, իրան Արցախի հերոսներն էին, թող մնային ընդեղ, ամեն ինչ ստեղծեին տեղում, ստեղծեին աշխատատեղեր, Արցախի ժողովրդին չհանեին, բերեին Հայաստան, մի հատ էլ փախստականի անուն կոչեին, իրանց վրեն յառլիկ դնեին, բոլոր հյուրանոցներում, հանրակացարաններում ուսանողական ապրում էին մեր Արցախցի ժողովուրդը փախստականի յառլիկով։ Խի ընդեղ պետք է զարգացնենք, տալիս էին, չէ, օգնություն մեր Հայաստանի բյուջեից, անում ենք, չէ, ինչ կարում ենք, մենակ այդ տազատագրված տարածները շատ օգտագործեցին, արոտավայրեր, ծորենի դաշտ ու տարբեր տեսակի տնտեսությունների համար, բայց ոչ մի ձևի բնակավայրեր չստեղծվավ, աշխատատեղերը մեծականակ չստեղծվավ, աղցախցիները նույնպես շատերը թողեցին գնացին տարբեր երկրներ, մինչև Պորտուգալիա հասել են, օրինակ ես Ֆրանսիայի տան համար մարդ էի ման գալիս, որ գան աշխատեին, 4 հոգի եկել են Պորտուգալիայից էին եկել, Պորտուգալիայի փաստաթղթերով ծնունդով Արցախից էին, 90-ականներին թողերին գնացել էին, ես շատ նեղվեցի այդ ամեն ինչը տեսնելուց, ճիշտ է, լավ կյանքից ելնելով չեն թողել գնացել, հասկանում եք, տարբեր նեղություններ են տեսել, բայց պետք է նեղություններին, եթե դու չաղթարեցիր, նեղությունը քեզ կաղթարի, դու կմնես միշտ նեղության մեջ։ Այսինքն դու ինքդ պետք է կարողանաս ինքդ քեզ հանել նեղությունից, հա՞։ Այո։ Դուք այդ սկզբունքով եք միշտ առաջ դրել։ Պետք է մենք օրինակ ցույց տանք բոլորին, ճիշտ է, մարդիկ շփոթության մեջ են հիմա էլ։ Հասկանում եք, շատերը գիտեն, Թուրքիա եկավ, այսօր հաղթեց մեզ, Թուրքը հզոր է։ Ոչ մի ձևով էլ Թուրքը հզոր չէ։ Թուրքը պրոստը ճիշտ քաղաքականություն կատարեց այսօր, հասկանում եք, 30 տարին կպատրաստվեց։ Իսկ մենք 30 տարի հաղթական հոգեբանությամբ մենք մեր քեֆն էինք անում, հասկանում եք, մենք չենք զարգացնում մեր ռազմական արտադրությունը ունենայինք, հասկանում եք, մեր ռազմավարությունը, մենք ունենայինք լավ պրոֆեսիոնալ բանակ, արիստավարշ սպաներ բերեինք տարբեր երկրներից սովորեցնենք, ոնց որ Թուրքը, Թուրքիայից ադրբեջանցիները բերեցին Թուրքիայից, իրանց մարզեցին, հասկանում եք, դա անցյալում է, արդեն այդ սխալները տեղի են ունեցել։ Ուրեմն պետք է մենք այնպես անենք, որ անցյալը չկրկնվի։ Ամեն ինչ անենք, անցյալը, դուք ամենասկզբից ասացիք, որ կարևորը սեփական սխալների վրա սովորելն է, որպեսզի հստակ, այսպես ասած, կողմնորոշվենք, եւ ձեր հաջողության բանաձևը նաեւ տեսնում եք ազնվության մեջ։ Հաճախ ձեր ազնվությունը ձեզ չի խանգարում։ Շատ է խանգարում, իմ ազնվությունը օգտագործել են։ Գիտեք ինչ, որ ազնիվ ես լինում, մարդու հետ շփվում ես, գիտես ինքն էլ դիմացիդ էլ ազնիվ, բայց ինքը իրան պահում է, կներեք կոպիտ ասեմ, սրիկայի պես, որտեվ իրան կարժանի են այդ անունը, որտեվ ես ինչքամ կարացրեմ, օգնելեմ, կանգնեմ կողքներին, նեղ մոմենտներին շատ եմ օգնել, իրանց երեխաներին, իրանց պարտքերն եմ փակել, արձեր եմ լուծել, որտեվ բողոքում եմ հիմա այստեղ նստած, պրոստը մարդիկ ֆակտեր եմ ասում, էլի տարբեր ֆակտեր եմ ասում, որ իրանք պետք է ուշքի գան, գիտեք, ես կարացել եմ, արել եմ, չեմ ափսոսում։ Արել եք առած ակնկալիքի, արել եք, որովհետև այդ պահին պետք էր։ Միշտ, եթե կարում ես լավություն անես, պետք է անես, Աստված ասում է դեմդ կբերա, հասկանում եք, եթե դա էլի հզորություն է, եթե կարում ես անես, դրա մասին պետք է միանգամից մոռանաս, արածը պետք է, եթե չեն հասկանում, լավություն արա գից ջուրը, էտա, հիմա ասում է, ինչ կամ կյանքում ինչ արել ես, պետք չափսոսես, ես էլ
այդ բանաձևով ինչ չեմ արել եմ այն ափսոսում։ Ոչինչ, ամեն ինչ դեռ արջեմ եք արծում եմ, այո։ Եվ ամենակարևորը, որ միշտ ոգեշնչման աղբյուրներ եք գտնում ինքներդ ձեզ համար, որպեսզի հանկարծ չկոտրվեք եւ կարողանաք դժվարություն հաղթահարել։ Շնորհակալ եմ ձեզ անկեղծ զրույցի եւ ձեր հաջողության նոտաները բարձրացնելու համար։ Ես իսկապես ձեզ այսօր բացահայտել եմ յուրովի եւ վստահ եմ մեր ռադիո լսողները եւս։ Ես հիշեցնեմ, որ ձեզ հետ միասին հարգելի ռադիո լսողներ բացահայտեցի քաղաքական գործիչ Տիգրան Արզականցյանի հաջողության նոտաները։ Վստահ եմ հետևություններ է կարել եւ կփորձեք դուք էլ այդ խորհուրդներին հետևել ու ձեր կյանքում միմիայն հաջողություններ գրանցել։ Մնացեք հանրայինի հետ։